հերթադիտողներ, շարունակում ենք մեր եթերը։ Ես պիտի ասեմ, որ նրանք, ովքեր մեզ հետևում են, ու շատ կարևոր է, մենք խոսելու ենք այսօր էլ շատ կարևոր թեմայի մասին, որը վերաբերում է նաև մեր առողջությանը ու առհասարակ նրա հետ կապված մի քիչ մանրամասներ կարող ենք քննարկել մեր մասնագետի հետ, որը տաղավարում է, քանի որ նոյեմբերի 8-ը նշվում է ռադիոլոգիայի միջազգային օր։ Ինչ է ռադիոլոգիան, ռադիոլոգիական միջամտությունների ինչ տեսակներ կան եւ որոնք են դրանց առանձնահատկությունները ոլորտային վերջին ձեռքբերումները աշխարհում եւ Հայաստանում։ Մենք այս ամենի մասին ենք խոսելու մեր հյուրի հետ, ով է Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարության ռադիոիզոտոպների արտադրության կենտրոնի միջուկային բժշկության եւ ճառագայթային ախտորոշման բաժնի ղեկավար, բժիշկ ռադիոլոգ Ռիտա Բեջանյանը։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Սիրով, մենք մի քիչ քննարկումներ իհարկե արեցինք այս ընթացքում, հետաքրքիր տեղեկություններ ստացանք, բայց եկեք սկսենք հենց այնպես, ինչպես նշված է, հա, ինչ է ռադիոլոգիան, առհասարակ Հայաստանում ինքը ինչ մակարդակի է արդեն, եւ այն բոլոր առանձնահատկությունները, որ արժե որ իմանա մեր բնակչությունը։ Ռադիոլոգիան հիմք է դրվել 1895 թվականին Գերմանիայում Վիլհելմ Կոնրադ Ռենգենը, երբ նոյեմբերի 8-ին, հա, պատահական չէ, որ նոյեմբերի 8-ին է նշվում հենց ռադիոլոգների միջազգային օրը, նոյեմբերի 8-ին հայտնագործեց ռենգենյան ճառագայթները եւ ցույց տվեց, որ ռենգենյան ճառագայթների միջոցով հնարավոր է տեսնել մարդու ներսը։ Այդպիսով դրանից հետո սկսեցինք իր առը ռենգենոգրաֆիան եւ հետագայում ռենգենոսկոպիան որպես ախտորոշիչ մեթոդ տեսնելու մարդու ներքին օրգանները եւ կատարել տարբեր հիվանդությունների ախտորոշումներ։ Հետագայում սկսեց զարգանալ բնականաբար ռադիոլոգիան, ինչպես գիտության բոլոր ճյուղերը, հայտնաբերվեցին այլ ճառագայթներ, գամա ճառագայթները, հայտնաբերվեցին մագնիսական եւ ուլտրաձայնային ալիքները, որոնց միջոցով այլ ախտորոշիչ հետազոտություններ սկսեցին կատարել եւ ռենգենյան ճառագայթների միջոցով սկսեցին կատարել ավելի բարդ հետազոտություններ, օրինակ համակարգչային շերտագրությունը, մագնիսական, հա, ալիքների միջոցով կատարվում է մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիան, MRT-ն, բոլորիս հայտնի, հա, ուլտրաձայնային հետազոտությունը կատարվում է, հա, ուլտրաձայների միջոցով, առհասարակ գոյություն ունեն հետազոտության իոնիզացնող եւ ոչ իոնիզացնող մեթոդներ։ Իոնիզացնող մեթոդները դրանք այն մեթոդներն են, որոնք ունեն որոշակի ճառագայթային ռիսկեր։ Իսկ ոչ իոնիզացնող մեթոդները չունեն ճառագայթային ռիսկեր եւ ավելի անվտանգ են համարվում։ Սակայն շատ կարեւոր է հիշել, որ եթե կացուցում բժշկական, ապա պետք չէ վախենալ ճառագայթային ծանրաբեռնվածությունից, պետք չէ մտածել, որ այդ մեթոդը ունի ռիսկեր ճառագայթային եւ դրա հետ պատճառով հրաժարվել հետազոտությունից։ Ռադիոեկեք ծանոթանանք ռադիոլոգիա բառին, առհասարակ ինքը ինչ է։ Հա, ռադիոլոգիան հունարեն բառ է, որը երկու արմատից է կազմված. Ռադիո նշանակում է ճառագայթ եւ լոգոս՝ գիտություն։ Այսինքն ռադիոլոգիա թարգմանաբար նշանակում է գիտություն ճառագայթների մասին։ Ամենատարածված հետազոտությունների մասին ես խոսեցի, թվարկեցի դրանք, հա, ռենգեն հետազոտությունը հիմնականում կիրառվում է թոքի սկրինինգային հետազոտությունների համար, թոքաբոլբերի ուռուցքների, հա, հետազոտության համար, ինչպես նաև սուր որովայնի պարագայում, որովայնում ազատ գազի կամ աղիքային անանցանելիության կասկածի դեպքում դրա դաժխտելու կամ հաստատելու համար, և գնում է հետագա հետազոտությունների հիվանդը, դրանով չենք սահմանափակվում։ Ուլտրաձայնային եւ ոսկրերի, բնականաբար ոսկրային կոտրվածքների տրավմատիկ փոփոխությունների համար ուլտրաձայնային հետազոտությունը կամ ժողովրդի մեջ հայտնի սոնոգրաֆիան կիրառվում է առավել հաճախ որովայնի եւ կոնքի օրգանների հիվանդությունների ախտորոշման համար, գինեկոլոգիական, մանկաբարձական հետազոտությունների համար, ինչպես նաև ծայրամասերի, ձեռքերի, ոտքերի, պարանոցի, խոշոր անոթների ախտահարումների դիագնոստիկայի նպատակով։ ԿՏ հետազոտությունը, կոմպյուտերային տոմոգրաֆիան, ռենգեն ճառագայթների կիրառմամբ մարմնի շերտավոր պատկերումն է, այսինքն եթե ռենգեն
rengenii miciotsov, asauragan rengenografia miciotsov, meg patker eng stanum, apa catei miciotsov stanum, meg bazmativ patkerner, șertavor patkere, iev, naravorutun, meg manra karkit, darber organerkin organner, usum nasirelu, iev, ainte haitnaberelu, ahtaharumner. Șertavor patkernerit vine, da sum nae. MRT հետազոտությունը եւ պետ կատե հետազոտությունը MRT հետազոտությունը ինչպես ասացինք մագնիսան ռեզոնանսային տոմոգրաֆիան կիրառվում է ավելի շատ որովայնի եւ կոնքի օրգանների ռուցքային եւ ոչ ռուցքային ախտահարումների դիագնոստիկայի նպատակով նյարդաբանության մեջ գլխուղեղի եւ ողնուղեղի տարբեր տեսակի ախտահարումների հայտնաբերման համար եւ ինչպես կատեի մասին նշեմ արդեն ավելի շատ ինքը կիրառվում է ոսկրային ապաթոլոգիաների հայտնաբերման ինչպես նաեւ ուռուցքային եւ ոչ ուռուցքային ախտահարումների պարագայում նաեւ տարբերակիչ ախտորոշման եւ օրինակ ուռուցքների տարածվածության գնահատման համար Վերջին, որ կուզեմ նշեմ, հետազոտություններից պոզիտրոն էմիսիոնային տոմոգրաֆիան է համակցված համակարգչային շերտագրության հետ, պետ կատե կոչվածը, որը հետազոտության հիբրիդ մեթոդ է, այն կոմպյուտերային տոմոգրաֆիայի և պոզիտրոն էմիսիոնային տոմոգրաֆիայի համադրություն է։ Ինչու ենք ասում հիբրիդ, քանի որ երկու հետազոտություններ ենք համադրում և ստանում ենք միանգամից մեծ ինֆորմացիա, այսինքն ստանալով շերտավոր պատկերը մարմնի տեսնում ենք մանրամասն անատոմիական կառուցվածքները և պոզիտրոն էմիսիոնային տոմոգրաֆիայի միջոցով արդեն գնահատում ենք նյութափոխանական ակտիվությունները և տարբեր քիմիական պրոցեսների առկայությունն են կարողանում ենթադրություններ անել, հա, այդ ըստ տվյալների հետազոտության Պոզիտրոն էմիսիոնային տոմոգրաֆիայի պարագայում կիրառվում են հատուկ ռադիոակտիվ նյութեր, որոնք կոչվում են ռադիոֆարմ պրեպարատներ, ռադիոակտիվ դեղեր են դրանք, կիրառվում են ներերակային ճանապարհով, փոքր դոզայով, ներարկվում են երակով, հիվանդին և որոշակի ժամանակ հետո տվյալ ռադիոֆարմ պրեպարատը տարածվում է օրգանիզմով և գնում կպնում է հատուկ ուռուցքային բջիջների մեջ հետ, հա, միանում հենց ուռուցքային բջիջներին, հենց պոզիտրոն էմիսիոնային տոմոգրաֆիայի կիրառությունը ամենահաճախը ուռուցքաբանության մեջ է, չնայած կան նաև այլ ոլորտներ, որտեղ որ կիրառում է, օրինակ օրթոպեդիա։ Այսինքն այստեղ ավելի շատ խնդիրը նյութն է, որը կարողանում է դանել, թե այն սարքը, որը պիտի նայի դա։ Այստեղ շատ կարևոր է ընտրել ճիշտ նյութը, կախված ախտորոշումից, կախված ուռուցքի տեսակից։ Եվ կարևոր է նաև հատուկ սարք գոյություն ունի դրա համար, որը կատարում է հենց այդ հետազոտությունը։ Հա, օրինակ, սովորական կատե սարքով չենք կարող այդ հետազոտությունը անել։ Կա հատուկ սարք, պետ կատեի սարքը, որը ունի երկու, բաղկացած է նույնպես երկու հատվածից, մի հատվածը կատարում է կատե հետազոտություն, իսկ մյուս հատվածը արդեն գրանցում է օրգանիզմից եկող ճառագայթային ազդակները։ Եվ քանի որ ինչպես նշեցի այդ ռադիոֆարմ պրեպարատը ունի ճառագայթում է, հա, այդ սարքը կարողանում է գնահատել այն հատվածներից եկող ճառագայթները, օրգանիզմից եկող ճառագայթները եւ կախված թե որտեղից է ավելի շատ գալիս տվյալ ճառագայթները, կարողանում ենք հասկանալ ուռուցքի տարածվածությունը, մետաստազների տեղակայումները։ Այդ ռադիոֆարմ պրեպարատը կազմված է երկու մասից։ Մի մասը այն ուղղորդիչն է, որը հասցնում է բջիջին, հա, այդ ռադիոֆարմ պրեպարատը, իսկ մի մասը ռադիոակտիվ տարրն է։ Այդ ուղղորդիչը ինքը տրոպիզմ ունի, հենց ուռուցքային բջիջների նկատմամբ գնում և կպտում հենց այդ բջիջներին, ոչ առողջ բջիջներին, ոչ ուրիշ ուռուցքային, հա, կոնկրետ հենց այդ ուռուցքային բջիջներին է կպնում, և քանի որ ռադիոակտիվ տար ունենք, հնարավորություն ենք ունենում դետեկտ անելու, հա, իրենց գնահատելու և տեսնելու իրենց տեղակայումները, տարածվածությունը գնահատել։
Դեսա երբեն ասում ենք որ խուսափում են մարդիկ է ճարագայթը ճարագայթը երբ է դուրս գալիս օրգանիզմից եթե ինքը ճարագայթվում է ինչ է լինում դրանից հետո ինչ պիտի անի ինչ ցուցումներ կան հետո Ռադիոֆարմ պրեպարատները այդ նյութերը ունեն կյանքի տևողություն դիագնոստիկ նպատակներով հիմնականում կիրառվում են կարճ կյանքի տևողություն ունեցող ռադիոֆարմ պրեպարատները հա վերցնենք օրինակ ամենահաճախ երկար կիրառվող շատ կիրառվող ռադիոֆարմ պրեպարատը դա ֆտոր դեզոքսի գլյուկոզան է չեմ ուզում ծանրաբեռնել հա մարդկանց ուղեղը մասնագիտական տերմինոլոգիայով բայց այդ ռադիոֆարմ պրեպարատը ունի կյանքի կիսատրոհման պարբերություն 110 րոպե այսինքն կիսատրոհման պարբերություն ենք ասում այն ժամանակահատվածը երբ դոզան ճարագայթային նախնական դոզան կիսվում է ինքը գնալով իր ակտիվությունը կիսվում է Չէ, 110 րոպեի ընթացքում դիցուք հիվանդին տրել ենք հա որոշակի դոզա, 110 րոպե հետո այդ դոզան կկիսվի։ Ահա, նորմալ պայմանում, սակայն ունենք նաև կենսաբանական տրոհում և ունենք, քանի որ մեր օրգանիզմի ցեղուկի միջոցով դուրս է գալիս, նաև բացի այդ կիսատրոհման ասվածը, բացի տրոհում ասվածը, նաև մեր օրգանիզմը դուրս է բերում, հա, մեր օրգանիզմից այդ նյութը, միզային համակարգի միջոցով կամ լեղու միջոցով զտվում է եւ դուրս է գալիս, ապա այդ շատ ավելի կարճ է լինում այդ դուրս գալու պրոցեսը։ Նկատում եմ, մարդը ինչու՞ մեկ է չպետք շփվի այդ ընթացքում, կամ ինչ-որ բան խմի, որ արագ ինչքան ժամվա ընթացքում էլ մարդը կարելի է համարել, որ արդեն այդ հեղուկը չկա օրգանիզմում։ Հետազոտությունից հետո կախված է դա մի քանի հանգամանքից, հիվանդի նյութափոխանակության արագությունից է կախված, կախված է թե հիվանդը ինչքան հեղուկներ կօգտագործի, անհրաժեշտ է շատ հեղուկներ օգտագործել, քանի որ օրինակ երիկամներով է դուրս գալիս, հա, ռադիոակտիվ տարը հեղուկը դուրս է բերում, հա, մեզի միջոցով, հնարավորինս շատ ռադիոակտիվ նյութ եւ ավելի արագ է մաքրվում օրգանիզմը ռադիոակտիվ տարերից։ Սակայն ուզում եմ նշեմ, որ կենտրոնից, հա, որտեղ որ հետազոտությունը կատարվում է, չի կարելի հիվանդին դուրս թողնել, պացիենտին դուրս թողնել, քանի դեռ կա վտանգավորություն շրջապատի համար։ Եթե երբ հասնում է թույլատրելի դոզայի, կա թույլատրելի դոզա ասվածը, ճարագայթային դոզան, այդ դեպքում նոր պացիենտին դուրս են թողնում կենտրոնից։ Դա ինչքան հետո։ Այսինքն, նո մոտ ներարկումից հետո մոտ 3 ժամ հետո։ Ահա։ Եկեք հասկանանք առհասարակ ինչքան է դա հասանելի այն մարդկանց, ովքեր ունեն դրա կարիքը։ Ունենք մենք պետ պատվեր համակարգը թե ոչ, ու առհասարակ հասկանանք, եթե մենք խոսում ենք նրա մասին, որ կա այլևս այս սարքը, քան տարի է որ կա։ Արդեն 4 տարի։ 4 տարի է որ կա, սովորաբար մարդիկ փորձում են մեկնել արտերկիր, գիտեք, այնտեղ հետազոտություններ անցնելու, որովհետև ինչ-որ սարքեր չկան, ես ուզում եմ կոնկրետ իմանալ, ինչ սարք է, որ մեր մոտ չկա, որ շատ հաճախ մարդիկ դիմում են այդ հայտնի երկիրը, հա, այնտեղ ինչ-որ հետազոտություններ անցնելու, հստակ պատասխան ստանալու, եւ որքանով է սա հասանելի հիվանդ մարդկանց։ Դեռևս 4 տարի առաջ հասարակ ինչ-որ պոզիտրոն էմիսիոնային տոմոգրաֆիա անցնելու համար մեր հայրենակիցները ստիպված էին լինում արտերկիր, հարևան Վրաստան կամ Ռուսաստան կամ եվրոպական, ամերիկյան երկրներ, որպեսի միայն դիագնոստիկ, թեկուզ դիագնոստիկայի նպատակով եւ հասկանում ենք, որ բացի հետազոտության արժեքը, նաև այդ ճամփորդության արժեքը, այդ տեղափոխությունը, այնտեղ հյուրանոցում մնալը բավականին մեծ ծախսերի հետ է կապված։ Փառք Աստծո, այժմ հասանելի է այդ հետազոտությունը Հայաստանում, ունենք դեռևս 3 ռադիոֆարմ պրեպարատ Հայաստանում, ռադիոիզոտոպների արտադրության կենտրոնում, որոնք հասանելի են մեր քաղաքացիներին բոլորին, եթե սակայն իհարկե կա որոշակի ֆինանսական դժվարություններ, հետազոտությունը ինքը մաչելի չէ, եթե համեմատում ենք այլ հետազոտությունների հետ, սակայն կատարվում են որոշակի աշխատանքներ հետագայում պետպատվերի շրջանակներում հիվանդների, հա,
նախարարությունը աշխատում է այդ ուղղությամբ. Երեխաների պարագայում կան որոշակի ֆոնդեր, ինչպես նաև պետության աջակցություն, կատարվում է այդ հետազոտությունը, այնպես չի լինում, որ որևէ երեխա կամ երիտասարդ կամ որևէ պացիենտ գումարի պատճառով չկարողանա հետազոտվել և անհրաժեշտ բուժումները ստանալ. Կան իհարկե դեռևս հետազոտություններ, որոնք Հայաստանում դեռևս հասանելի չեն, սակայն ուզում եմ նշեմ, որ տարեց տարի ավելանում են ռադիոֆարմ պրեպարատների քանակը Հայաստանում և ավելի հասանելի է դառնում մեր հայրենակիցների համար. Երբ որ սկսեց կենտրոնը գործել, կար միայն մեկ ռադիոֆարմ պրեպարատ, այժմ ունենք 3 ռադիոֆարմ պրեպարատ և մոտ ապագայում նախատեսվում է 4-րդ ռադիոֆարմ պրեպարատը սինթեզել և կատարել հետազոտություններ գլխուղեղի առաջնային չարուրակ նորագույացությունների ախտորոշման համար. Այժմ ունենք Հայաստանում FDG ասվածը, ֆտորդեզոքսիգլյուկոզան, որը 80% և ավել դեպքերում, անկալոգիական դեպքերում կիրառվում է շագանակագեղձի ուռուցքների համար, ֆտոր PSMA հետազոտությունը, որ ունի շատ բարձր զգայունություն և սպեցիֆիկություն ուռուցքի հայտնաբերման և վերջինիս մետաստազների հայտնաբերման համար, ամենա լավագույն և հետազոտությունն է, չեմ վախենա այդ բառից ասել, շագանակագեղձի քաղցկեղի ախտորոշման համար, և նատրիում ֆտորիդը, որը ոսկրերի մետաստազների հայտնաբերման համար է կիրառվում։ Ուզում եմ նշել, որ այս հետազոտությունը եզակի է իր տեսակով ոչ միայն Հայաստանում, այլ նաև հարևան երկրներից, օրինակ Վրաստանում, Վրաստանում շատ ավելի շուտ են սկսել կատարել պոզիտրոնային հետ էմիսիոնային տոմոգրաֆիա, սակայն հասանելի է դեռևս միայն մեկ նյութ, իսկ մեր երկրում արդեն 4-րդ նյութն ենք սինթեզելու և կարող եմ ասել, որ ինչ-որ չափով տարածաշրջանային նշան։ Այդ նրանք երկու նյութով են կատարում, մենք 4 տարբեր նյութերով։ 3 դեռևս, բայց 4-ը արդեն նախատեսվում է։ Դա ինչ-որ պայմանավորված ֆինանսական ծախսերով, թե ոնց է, որ իրենք վաղուց ունեն սարքը, բայց դեռ այդ նյութով են կարողանում անել։ Պայմանավորված է նրանով, որ մեր կենտրոնում, ռադիոզոտոպների արտադրության կենտրոնում, բացի սարքը, որով որ հետազոտություն է կատարվում, բացի բժշկական մասը, ունենք նաև լաբորատորիա, որտեղ որ սինթեզ է կատարվում, ռադիոֆարմ պրեպարատների սինթեզը կատարվում է հենց կենտրոնում, իսկ Վրաստանում չի կատարվում, իրենք չունեն լաբորատորիա, իրենք Թուրքիայից են գնում ռադիոֆարմ պրեպարատը և այդ նյութերը, որոնք որ ես նշեցի, բացի FTG-ից ունեն շատ նուրբ են և տեղափոխության ժամանակ իրենք կարող են կորցնել իրենց որոշակի հատկություններ, կարող են մեզանից գնում։ Ինչպես? Ինչ չեն մեզանից գնում։ Չեմ կարող ասել, երևի ինչ որ գիտեն, որ ունենք։ Այո, գիտեն, երևի ինչ որ քաղաքական հարցեր կա։ Եկեք, երևի թե հիմնականում հանրության հետաքրքրող հարց ուղեմ ձեզ, եթե իրավասու եք պատասխանելու, այսօր անընդհատ լսում ենք, որ քաղցկեղը շատ երիտասարդացել է, շատ տարածված է, ամենատարբեր տեսակի, որովհետև եթե հիշենք մեր ավելի պատանի տարիները, մենք 1000-ից մեկ էինք լսում այդ հիվանդության մասին, հիմա ես չգիտեմ, գուցե որովհետև չկար պարզապես ինֆորմացիա և չկար այն տարածման հնարավորությունը, որ այսօր ունենք, և կամ էլ, որ իսկապես ինքը այդքան տարածված չէ, հիմա դա առողջ սննդի հետ է կապված, թե առողջ օդի հետ է կապված, չգիտեմ, գուցե դուք կասեք։ Ինչով է պայմանավորված, որ այսքան տարածված է արդեն քաղցկեղը, և ես պարբերաբար լսում եմ, որ անգամ էլ ինչ-որ ստատիստիկա է տեղի ունեցել, որտեղ Հայաստանը այն առաջնային շարքերում է այս հարցում։ Այն մնացած հարցերում երբեք առաջին շարքերում չի լինում, բայց արի ուտես, որ այս հարցում միշտ առաջնային է։ Քաղցկեղը երիտասարդացել է, այստեղ չենք կարող հստակ ասել, իսկապես երիտասարդացել է, թե ուղղակի դիագնոստիկ մեթոդներն են ավելի զարգացել, որոնք որ վաղ ստադիաներում են հայտնաբերում ուռուցքները, օրինակ հնում վաղ ժամանակներում էլի երիտասարդներ մահանում էին, շատ հաճախ այդ պատճառները անհայտ էին մնում, չէին իմանում, թե ինչից է մահը վրա հասել, այժմ պարզապես դիագնոստիկ մեթոդները այնքան են զարգացել, որ ամենավաղ ստադիաներում հնարավոր է
քաղցկեղը ախտորոշ էր եւ եթե նայենք ապա ինչքան էլ որ ասում են քաղցկեղը երիտասարդացել է ապա բայց կյանքի միջին տևողությունը ավելի բարձրացել է հին ժամանակների հետ համեմատած ավելի շուտ գալիս ենք այն եզրահանգման, որ ուղղակի դիագնոստիկան է ուժեղացել եւ ինչքան շուտ ենք հայտնաբերվում քաղցկեղը, այնքան ավելի հեշտ է նրան կառավարել։ Գրեթե բոլոր հիվանդությունները այդտեղ նաեւ ուռուցքային հիվանդությունները վաղ ստադիաներում բուժելի են ժամանակակից բժշկության մեջ։ Դրա համար շատ կարեւոր է, որ մեր հասարակությունը շատ պատասխանատու լինի իր առողջության նկատմամբ, պարբերաբար հետազոտվի, այցելի բժշկի, անցնի հետազոտություններ եւ եթե կա որևէ խնդիր, վաղ ստադիայում հայտնաբերվի եւ կատարվի համապատասխան բուժը։ Հա, օրինակ, դե իրականում հիմա կանայք այս վերջին տարիներին, հա, այնքան խոսվեց երևի այդ ինֆորմացիան լավ տարածած, վերջին տարիներին ուղիղ վիասված, այսինքն 15 տարի արդեն գոնե թե ստաբիլ հասկանում ես, որ կինը հասկանում է, որ պիտի պարբերաբար ստուգվի, որպեսզի չունենա այդ ուռուցքը արդեն բացի թողի վիճակում, որտեղ արդեն հնարավոր չի որևէ բան անել, եւ շատ դեպքերում, որովհետեւ մենք անթադ լսում ենք այդ արտահայտությունը, եւ ես թերևս ինձ թույլ տամ որպես քաղաքացի ասել, որ իսկապես այդ արտահայտությունը տեղին է, որ քաղցկեղը դա, այսպես ասած, հա, մահ չէ դեռ, այդ հնարավոր է բուժել, այո, դատավոր ճիր չէ, պարզապես իսկապես ինչպես ասում է մեր հյուրը, պետք է պարբերաբար հետազոտվել, ուշադիր լինել, բացահայտել ու, որ ասում է, միանգամից դեմն առնել։ Պարզապես հայերը ունեն այդ խնդիրը, մինչև ասում է դանակը ոսկորեն չի հասնում, չեն դիմում, բայց փոխվել է։ Իրականում ոնց հասկանում ենք, ահագին պատկեր փոխվել է, մարդիկ հետազոտվում են։ Կա, չէ՞։ Այո։ Հատկապես կանանց մոտ, թե տղամարդկանց։ Հատկապես ավելի շատ կանանց։ Կանանց։ Հետաքրքիր է, եթե փորձենք այդպես ասած ամփոփել մեր զրույցը, որովհետև դե ժամանակը երկար չէ, բայց այնուամենայնիվ, հա, ինչ, չգիտեմ, խորհուրդ կտա, կամ եթե հիմա ինչ-որ մեկը լսեց ու մտածեց, արի ես գնամ միանգամից դրանով ստուգվեմ, հասկանամ, ինչ որ մի օր օրգանի վրա ինչ որ մի նոր սկսվող բան ունեմ, թե ոչ, ինքը կարող է այդ առումով ձեզ դիմել, թե ինքը դեռ պիտի ունենա բժշկի ցուցում կամ դրանից առաջ պիտի անցնի այլ հետազոտություն։ Ցանկացած իոնիզացնող ճառագայթ ճառագայթներով կատարվող հետազոտություն պետք է կատարվի միայն բժշկական ցուցումով։ Օրինակ, վերցնենք, հա, պետկատե հետազոտությունը չի արվում բոլորին։ Արվում է հատուկ բժշկական ցուցումով։ Ինչ է ասված բժշկական ցուցումը։ Օրինակ, եթե կա ախտորոշված քաղցկեղ եւ պետք է դրա տարածվածությունը գնահատել, մետաստազների առկայությունը գնահատել, կամ թոքում կա հանգույց, որը դեռևս ախտորոշված չէ, ուրիշ մեթոդով հնարավոր չէ ախտորոշել, հա, տեսնում ենք, որ խնդիր կա, բայց ինչ խնդիր է, չենք հասկանում, այդ դեպքում է կատարում ցուցում կա պոզիտրոկնոմիսիոնային տոմոգրաֆիայի, եթե արդեն բուժման մեջ է հիվանդը քաղցկեղով եւ անհրաժեշտ է գնահատել բուժման արդյունավետությունը կամ միջանկյալ, այսինքն հասկանալ դեղը ազդում է, թե չի ազդում, պետք է որոշակի փոփոխություններ անել, թե ճիշտ է գնում ամեն ինչ, կամ վերջնական գնահատման համար դա կլինի դեղորայքային բուժում, ճառագայթային թերապիա, թե վիրահատական բուժում, հասկանալու համար կա արդյոք մնացորդային ուռուցքային հյուսվածք։ Այսինքն համարում ենք տվյալ ուռուցքը ռեմիսիա, ռեմիսիայի շրջանում տվյալ պարագայում բուժված, հետագայում իհարկե հսկողության գնելու է այդ հիվանդը, բուժված, թե պետք է բուժումը շարունակել։ Դե ախր տեսեք, հիմա մենք խոսում ենք, որ կանայք գոնե ինչ վերաբերում է կանացի օրգաններին, հա, փորձում են տենց գնալ, հետազոտել եւ այլն, ու շատ հաճախ մեր տատերից, մեր ավակ սերնդից լսում ենք, օրինակ, եթե թոքի հետ կապված ինչ-որ խնդիր կա, միշտ ասում են, դե ոչ ցավում է, ոչ նշան է տալիս, հիմա եթե մեկն ասում է առավոտյան, չգնամ այսօր մի հատ ռենգեն անեմ, մտածում եմ այդ մարդը հիվանդ է։ Օրինակ ես այդ մարդկանցից մեկն եմ ու շատ ծիծաղելի պատմություններ կան գրված համացանցում, եւ ես կարող եմ ուղղակի այնպես արտանանալ ու որոշել, որ ես այդ օրը մի հատ MRT պետք է անեմ, ինչ-որ ասեմ հումորային է հնչում, բայց մոտավորապես այդպեսի մի բան, մի հատ հետազոտություն անցնել, բայց մեր մտքով օրինակ չի անցնում, գրած թոքը
ce gîdem, hetazotel. Întotdeauna sîlăv în ce egal vor gînați, voci hazum ești, voci ce emoție nu ești, voci mă încica, băi tare uite, vor marti canov care, ai spus asta, ușat hați, vici acum parzvele vor chintire egal, băi vor avea care nșan nerce egal. Et marta, vei că n-ar avea ce nasi ești, vor oșele mesul gîna MRT, tu ne ții casen, nu hoke cană hangar vele, ești marti în ce uzo. Iscarva, iscarva golți gîdați, sotic. Și când am iat MRT anem, nici anem ne zdeb, cum vom zeta azotven, gonete în amenain, clasica, nici pe sa smen, eta azotuțiune linii. Pe ce am snel, dar e ca profilactic, bujutan, sa ca ne bujutan man meci, e teci can, vorbe, aha, care e care e, rengen care e anel, dar e ca me ca. E bine că are un șor ban, e te scăpume, ce ți dai? E te hocă. Rușel vor pe te lui Stugman am snel. Շատ բարդ հարց եք տալիս իրականում, որովհետև գիտեմ, որ շատ հաճախ ասում են, ոչ մի բան ցույց չի տա ռենգենը, եթե կան ինչ-որ սկրինինգային ծրագիր, որ թոքի քաղցկեղի հայտնաբերման համար, ինչպես օրինակ կա կրտքագեղձի քաղցկեղի համար մամոգրաֆիա, հա, սկրինինգային մամոգրաֆիա են անում, թոքի քաղցկեղի համար, օրինակ, եթե վերցնենք կատարվի ռենգեն հետազոտություն, շատ հնարավոր է, որ ինչ-որ բաներ բաց թողնվեն, քանի որ ռենգենը, ռենգենոգրաֆիան ինքը ոչ այնքան ինֆորմատիվ մեթոդ է համարվում։ Դե կատանել է, չէ՞, համարվում տենց ոչ այդքան ցանկալի ստուգման process-ը։ Հա, կա ցածր ճարագայթային դոզայով կատե հետազոտություն, կրծքավանդակի համար, հա, թոքերի, եթե տեսնում են այնտեղ ինչ-որ հանգույց, տեսնում են այնտեղ ինչ-որ փոփոխություն, կախված դրա տեսքից, կախված տեղակայումից, կախված ռադիոլոգիական որոշակի խարակտերիստիկայից, հա, կատարվում կա որոշակի տակտիկա, կամ դրվում է դինամիկ հսկողության, այսինքն, չգիտեմ, ասում են 3 ամիս հետո կգաս կամ 6 ամիս հետո կգաս նորից հետազոտության, հսկենք տեսնենք ինչ է լինում այս հանգույցի հետ, կամ եթե ունի հնարավորություն պացիենտը եւ չի ուզում սպասել, կարող է անցնել խիստ կասկած, որ հնարավոր է հանգույցը լինի չարակ, կատարել պոզիտրոն էմիսիոնային տոմոգրաֆիա, որը կտա շատ ավելի մեծ ինֆորմացիա, կհասկանանք այդ հանգույցը ունի բարձր ակտիվություն, ինչքան է հավանականությունը, որ այն չարարակ հանգույց է եւ հետագան արդեն կորոշվի, կամ վիրահատություն կարվի, կամ հյուսված կա, հյուսված սկզբից, եթե հնարավորություն կա, հա, մոտիկ է կրծքավանդակի պատին, կամ եթե բրոնխի մեջ է կատարվում է հյուսվածաբանական քննություն, տեսակը հասկանալու համար բարորակ է, թե չարարակ է, եւ որոշում է հետագա տակտիկան։ Բայց ցավոք սրտի ոչ բոլոր ուռուցքների համար ունենք սկրինինգային ծրագրեր։ Դե հուսամ, որ կզարգան այդ ամենը, եւ մենք, քանի որ իրականում մենք խոսում ենք այն մասին, որ մեր բժշկությունը բավական զարգացել է, եւ իրականում մենք ունենք շատ լուրջ մասնագետներ, որ ես շատ հաճախ լսել եմ, որ ժողովուրդ ջան, եթե դուք ուզում եք գնալ ինչ-որ Եվրոպա, այն ինչ-որ հայտնի կլինիկաներում բուժվելու, հավատացեք, մենք այդ մակարդակի բժիշկներ ունենք, գուցե հետազոտության առումով չունենք տեխնիկա, ինչպես հասկանում եք, ավելի շատ այդտեղ ենք կաղում, բայց մեր բժիշկները լուրջ վերապատրաստում են անցնում ամենատարբեր երկրներում, որոնց մի քանիսին, որ եթե ես գիտեմ, ինչ լուրջ ծրագրերով են անցնում, մասնագիտական ինչ հմտություններ են ձեռք բերում, եւ եթե լինի հնարավորություն ճիշտ հետազոտվելու, ես վստահ եմ, որ մենք կունենանք մոտավորապես այդ մակարդակի բուժում։ Ուզում եմ ասել, որ հենց դիագնոստիկայի առումով ասած այս ամբողջ բան ասածս նրանում է, որ Հայաստանում ունենք բավականին լուրջ դիագնոստիկ հնարավորություններ այժմ, ունենք բավականին լուրջ սարքավորումներ, եւ օրինակ պետկատեի համար աշխարհում FDA-ով հաստատված 19 ռադիոֆարմ պրեպարատ գոյություն ունի, որոնք ոչ բոլորն են ակտիվ կիրառվում, եւ դրանցից հենց նույն զարգացած երկրներում ոչ բոլորն են կիրառվում, սակայն 4 տարվա մեջ մենք հասցրել ենք հասնել այն մակարդակի, որ արդեն սինթեզում ենք 4-րդ ռադիոֆարմ պրեպարատը, ու բավականին արագ տեմպերով առաջ են գնում, հազվադեպ ուռուցքներ են լինում, որ դիմում են, հա, դիագնոստիկայի համար, եւ մենք հետո չենք հետազոտում, ասում ենք, որ չունենք այդ նյութը, հնարավորություն չունենք, այսինքն, նո հիմնականում նեյրոէնդոկրին, հա, ուռուցքների են դեռևս բաց, հա, ու եւ գլխուղի ուռուցքները,
Գլխուղեղի ուռուցքների մասով այժմ կատարվում են աշխատանքներ, մոտ ապագայում կունենանք նորություն։ Բայց հիմա այդ ընդրուկին այնքան տարածված է, որ ինձ թվում է դրա վրա պետք է աշխատել, հատկապես այդ կորոնայից հետո լուրջ տարածում է գտել հանրության մեջ ուռուցքների հետ իվան խնդիրները։ Endocrin asfaltă, այն ուռուցքներն են, որոնք որ հորմոններ են արտադրում, դրանք մեր իմացած հա հենց վահանագեղձի ուռուցքը չէ կամ հենց պարտադիր Ակտուալականություն ներողություն եմ խնդրում, ցավոք ժամանակը արդեն հատել ենք, ընդհանրապես պետք է ասել սիրելի հեռուստադիտողներ, որ փաստորեն մենք իսկապես ունենք հնարավորություն հետազոտվելու եւ կանխելու, որովհետեւ առողջությունից թանկ ոչինչ չկա։ Եթե առողջ ես, ամեն ինչ կարողանում ես անել, եթե ոչ, ուրեմն, չգիտեմ, այն որ ասում եմ, աչքիդ ոչինչ չի գալիս։ Հետևաբար ուղղակի ուշադիր եղեք ձեր առողջությանը, այո, մի զլացեք, գնացեք հետազոտվեք, ու այն հայտնի անեկդոտներ չլինի, երբ ասում են, դե գնացի, տվեցի բոլոր անալիզները, պարզվեց ամեն ինչ լավ է, իզուր էլ գնացի։ Պետք չի ասել իզուր, որովհետեւ դիջո վատ պատասխան էիք ուզում լսել, լավ է, որ գնացել եք, տվել եք, ու ամեն ինչ շատ լավ է եղել, ու ձեզ վատ պատասխան չեն տվել։